Մենք քննարկում ենք 24-ժամյա ռեժիմի ազգային ժողովի որոշման նախագիծը եւ ըստ էության պետք է սա քննարկենք, քվեարկենք, ես խնդրում եմ դուք այդ նախագիծը ներկայացրեք հիմա շատ համառոտ իհարկե որովհետեւ շատ մանրամասնելու կարիք չկա եւ հետո արդեն հիմնական փաթեթի համար կհրավիրեմ համեցեք պարոն Դանելյան հրատապությունը պայմանավորված է նրանով որ հրատապություն պայմանավորված է նրանով, որ առաջկայում շաբաթ-կիրակի օրեր են եւ մեկուսացված եւ ինքնամեկուսացված անձանց դեպքում մենք մոտավոր ունենք 600 մեկուսացված անձինք եւ համաճարակի հետագա կանխարգելման նպատակով սա առաջնահերթություն է, դրանով պայմանավորված հրատապությունը։ Հետևաբար առաջարկում ենք 41-րդ հոդվածի 6-րդ մասի հիմքով հրատապ կազմակերպել երկու լրացում առաջարկող լրացումների քննարկումը։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար հերթագրում։ Մեկ պատգամավոր է հերթագրվել, բայց Էդմոն Մարուկյան լուսավոր Հայաստանից, բայց ես արտահերթ հարցի իրավունք ունեմ, պարոն Մարուկյան, եթե կտրուկ առարկություն չունեք, առաջինը հարցը հնչեցնեմ։ Պարոն Դանելյան, մի քանի ըստ էության տեխնիկական բնույթի, բայց այսպես էական սահմանափակումներ ունենք, տեսեք, լրություն խնդրում եմ դահլիճում, ազգային ժողովը իհարկե իր այսպիսի ծանրակշիռ ներկայությամբ ակնհայտորեն ցույց տվեց, որ մենք պատրաստ ենք արագ արձագանքել կառավարության նախաձեռնությունների արտակարգ դրության մեջ եւ իսկապես պատրաստ ենք, բայց մի երկու սահմանափակում ունենք։ Հիմա ժամը 8:50 է եւ մենք եթե հիմա այս որոշման նախագիծը ընդունենք 24 ժամյա ռեժիմի, մենք պարտավորվում ենք բնականաբար ըստ այդմ 24 ժամյա ռեժիմում երկու ընթերցում կազմակերպել։ Մենք այսօր էլ մինչև ուշ պատրաստ ենք աշխատել, բայց ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 42-րդ հոդվածի առաջին մասի համաձայն այսպիսի օրերին, ես կարող եմ մեր բառացի մեջ վերել նույնիսկ հերթականիստերից ազատ օրերին, մենք կարող ենք արտահերթնի ստանել մինչև 23:00-ն։ Եթե մենք հիմա նույնիսկ 10 րոպեվա ընթացքում առաջին թերցմամբ ընդունենք, հարցեր չլինեն, քննարկում չլինի, որովհետև կարճ եւ ռացիոնալ առաջարկներ են ըստ էության, ընդունենք, շատ արագ քվեարկենք, 3 ժամը օրենքով սահմանված պիտի տրվի առաջարկությունների համար, հետո նույնիսկ եթե հանձնաժողովը շատ արագ իր նիստանի 5 րոպեվա մեջ եւ մենք կրկին հավաքվենք, ցանկացած հաշվարկի դեպքում, այսինքն հենց իմ կվանից է, որ 3 ժամ հաշվենք, դա լինում է 23:00-ից հետո։ Հետևաբար մենք հիմա երկրորդ ընթերցում քննարկելու իրավունք չունենք։ Այստեղից հայտեվություն կարող է լինել, որ մենք այդ երկրորդ ընթերցումը պիտի անենք վաղը, շաբաթ օրը, բայց կանոնակարգի մի այլ հոդվածով մենք շաբաթ օրն էլ նիստանելու իրավունք չունենք։ Օրենքով պատգամավորներին արգելված է շաբաթ օրը նիստանել, եթե դա չի վերաբերում հարցի, որ կապված սահմանադրությամբ սահմանված ժամկետների խախտման հետ։ Հետևաբար մենք ոչ այսօր կարող ենք երկրորդ ընթերցում անել, տեխնիկապես չենք կարող, ոչ կարող ենք անել վաղը, եւ ամենառացիոնալ ժամկետը դա 2:00 առավոտյան որևէ ժամի։ Հիմա իմ առաջարկը, դուք լավ ներկայացրեցիք նախագիծը, բայց մենք կողմ քվեարկենք, չենք կարողանալու իրականացնել, այսի անիրատեսական է։ Ես իսպիսի լուծում եմ առաջարկում, որ հրապարակային եւ կոնսենսուսային, որտեւ հասկանալի է ինչ միջոցառումներ եւ ինչ պայմաններում ենք, հա։ Ես առաջարկում եմ անել հետեւյալը։ Մենք հիմա սովորական ռեժիմով 24 ժամյան չընդունենք, սովորական ռեժիմով առաջին ընթերցումը քննարկենք եւ ընդունենք, եթե կընդունենք, վերջում քվեարկենք։ Եվ առավոտ 2:00 առավոտյան առաջարկում եմ, որ կառավարությունը նոր արտահերթի որոշում կայացնի կամ պատգամավորներով կարող ենք նոր որ այսինքն հիմա զեկուցող այդպես է։ Ահա, այսպես այստեղ ավելի հետաքրքիր լուծում կա։ Մենք հենց հիմա կարող ենք ձեր առաջարկած որոշումը այս իմ առաջարկած խմբագրությամբ փոխել, որ երկրորդ ընթերցումը կազմակերպվի 2:00 ընդհանրենք առավոտյան 10:00-ին։ Եվ ըստ այդմ քվեարկենք դրականությունենք, եթե դուք որպես հիմնական զեկուցող եւ կառավարության ներկայացուցիչ համաձայն կլինեք իհարկե։ Եվ այդպես շարժվենք, որովհետեւ հակառակ պարագայում փակուղի է ստացվելու։ Իմ հարցը
Խնդրեմ, կարող եք պատասխանել։ Պարոն Միրզան, առարկություն չունեմ, նախատեսվում էր քիչ ավելի շուտ կազմակերպել, սակայն ինչպես տեսանք հնարավորություն չկա, եթե օբյեկտիվորեն մենք չենք տեղավորվում սահմանված ժամկետների մեջ, ուրեմն երկու շաբթի օրը։ Որպես արձագանք, կարող ենք մենք մի անգամ էլ ֆիքսել, արձանագրել, որ այժմ քննարկում ենք որոշումը հետևյալ կարգով. Առաջին ընթերցումը այժմ և երկրորդ ընթերցումը երկու շաբթի առավոտյան 11:00-ին։ 11:00-ին։ Այո։